Thank you so much. Thank you. Thank you. Everybody, please have a seat. No challenge. Ոչ մի այլ մարտահրավեր նման լրջության վտանգ չի ներկայացնում մեր և հաջորդ սերունդների ապագայի համար, որքան կլիմայի փոփոխությունները. And what you and your colleagues Դուք եւ ձեր գործընկերները տարիներ շարունակ պարզ ցույց եք տվել, որ մարդու գործողությունները վտանգավոր կերպով փոխում են կլիման։ Levels of carbon dioxide which heats up our atmosphere Ածխածնի երկօքսիդի մակարդակը մեր միջավայրում ամենաբարձրն է վերջին 800 000 տարիների ընթացքում, իսկ 2014-ը մոլորակի ամենաշոգ տարին էր։